Հայաստանի կրթության, գիտության և մշակույթի նախարարության կողմից ստեղծվեց նախագիծ երկլեզու ուսուցման համար։ Պետք է գործել Վրաստանի այն ուսումնական հաստատություններում, որտեղ պետական լեզվի իմացությունը ցածր մակարդակի վրա է և հարկավոր է այն հասցնել բարձր մակարդակի։ Հինոց Մինդայի շրջանում այս նախագիծը գործում է միայն հեշտիայի թիվ 1 հանրային դպրոցում։ Օրերս հեշտիագյուղ էին այցելել կրթության նախարարության ներկայացուցիչները, տեղեկանալու թե որքանով է ընկալելի երկլեզու ուսուցման ծրագիրը վերոնշյալ գյուղի հանրային դպրոցում։ Հանդիպման հրավիրված էին ռեսուրս կենտրոնի աշխատակիցները և մի շարք հանրային դպրոցների տնօրեններ։ Կասեմ կարճ, բիլինգային ուսուցումը երկլեզու ուսուցում է։ Առաջինը մայր լեզուն է, իսկ մեր դեպքում լրացերենը։ Երկու լեզուներն էլ պետք է հավասար սովորեն, որպիսի հենց աշակերտը ավարտի 12 տարին խոսի և հայերեն և վրացերեն։ Այս ամենը պետք է սկսվի մանկապարտեզներից։ Աստիճանաբար բոլոր դպրոցները և մանկապարտեզները պետք է ընդգրկվեն այս նախագծին։ Սեպտեմբերից արդեն 15 դպրոց և 4 մանկապարտեզ ընդգրկվեն այս ծրագրին։ Իսկ ինչ վերաբերում է հեշտիայի դպրոցին, մենք եկանք, որ տեսնենք ինչպես են ընկալել ծրագիրը։ Դուք նաև ներկա եք գտնվում ցուցադրմանը և տեսաք, որ աշակերտների դասընթացները շատ հետաքրքիր էին անցել։ Ներկայումս այս ծրագիրը գործում է միայն հեշտիայի դպրոցում, ապագայում կընդգրկվեն նաև Նինոց Մինդայի և Փոկայի դպրոցները։ Հեշտիայի սկոլա մխոլոտ, դա մոմդենու էտապզը ուկո չայրթվեպա Նինոց Մինդի սկոլա դա Փոկի սկոլա։ Շաբաթ իտվես Սակայն սրանով չի սահմանափակվել, դպրոցներ կային Նինոց Մինդայի շրջանին, նաև այդ թվում մեր դպրոցը ընդգրկված է եղել երկլեզվա ուսուցման ծրագրի մեջ,
Եվ այդ շրջանակներում մենք ստացել ենք բազում բոստերներ, Եկլեսիա ուսուցման ծրագրի իրականացումը դժվար չի եղել մեզ համար, որովհետև մեր ուսուցիչները շատ լավ տեղեկացված են եղել եւ հմուտ են եղել ինտեգրացված դասեր անցկացնելու, մեթոդային դասեր անցկացնելու, եւ այս ինտեգրացված դասը հնարավորություն տվեց արդեն մեր ուսուցիչներին դասը անցկացնել երկու լեզվով՝ տվյալ պարագայում, հայերենով եւ վրացերենով։ Ինչու՞, որովհետև Եկլեսիա ուսուցման ինտեգրումը մեր դպրոցում, մեր ծրագրի իրականացումը մեր դպրոցում շատ կարևոր է։ Բիլինգային ուսուցումը հեշտիայ Վիկտոր Հովսեփյանի անվան դպրոցում գործում է մոտ 2 տարի։ Դպրոցի տնօրենը մեկնաբանում է. Նախագիծը հեշտ ընկալվեց եւ ընդունվեց դպրոցի ուսուցչական անձնակազմի եւ աշակերտների կողմից։ Չեղավ ոչ մի խոչընդոտ ուսուցումը թերի իրականացնելու հարցում։ Ծրագիրը կոչվում է երկլեզյա ուսուցում կամ այսպես տարածված անվանումը բիլինգուային ուսուցում, որը մշակված է մեր կրթության գիտության նախարարության կողմից։ Ես իմ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել կրթության գիտության նախարարությանը, նրա մեջ ընդգրված, այս ծրագրի մեջ ընդգրված յուրաքանչյուր անձին, ինչպես նաև մեր կառավարությունը, որ հնարավորություն է տալիս այսպիսի ծրագրեր իրականացնելու մեր շրջաներում։ Այն շատ կարևոր ծրագիր է, որպեսզի վրաց լեզուն ավելի լավ տիրապետի մեր ապագա սերունդը, մեր քաղաքացին, հայաբնակ տեղերում գիտենք, որ վրաց լեզվի իմացությունը շատ ցածր մակարդակի է, շփումը շատ ցածր է, և այս հենց այս ծրագիրը այն հնարավորությունն է տալիս, որ երեխաները ավելի շատ շփում ունենան վրաց լեզվի հետ։ Ծրագրին ընդգրկվել է մեր դպրոցը անցած ուսումնական տարվանից 2019-20 և այս ուսումնական տարվանից 2021 ուսումնական տարվանից ավելի ակտիվ տեմպով է աշխատել։ Ծրագրի շրջանակներում ծրագիրը երկու ուղություն ուներ՝ ֆորմալ և ոչ ֆորմալ կրթություն։ Ֆորմալ կրթությունը սա, երբ որ դասապրոցեսներն էին ընդնանում երկու լեզվով, այստեղ ունեինք տարական դասարանները, երկրորդ, երրորդ, չորրորդ դասարանները։ Երկրորդ դասարանում ընդգրկված էր արվեստը, երրորդ, չորրորդ դասարաններում ես եւ հասարակությունը, բնությունը, արվեստը, եւ շատ հիանալի կերպով անցկացում էին դասընթացները ուսուցիչների համագործակցությամբ։ Ես իմ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ ուսուցիչներին, որ այսպես համերաշխ, փոխադարձաբար հարգանքով կարողացան նյութը հասանելի դարձնել աշակերտներին և այսպիսի արդյունք ունենալ։ Եվ ոչ ֆորմալ ուսուցումը սա արտադասարանական ակտիվություններն էին, խմբակները, որոնցում մասնակցում էին մեր աշակերտները, խմբակները 4 ուղղությունով ունեինք՝ դրամա, գրադարան, հայտնի մարդկանց հետ հանդիպում և թանգարաններ բաժինը, որոնց ընթացքում աշակերտները շատ գիտելիքներ ձեռք բերեցին, անվանումները վրացերեն տարբերակներով, և այս գիտելիքները կարողացան իրենք օգտագործել, կարողանում են օգտագործել հետագա դասընթացների մեջ, որովհետև գիտենք, որ թանգարան բաժինը անմիջապես կապված է պատմության հետը, բիբլիոթեկա բաժինը, գրադարան բաժինը գրականության հետ։ Մեր գլխավոր միսիան առաքինությունը դպրոցի պետական լեզվի իմացության, խոր ուսումնասիրուն և իմացությունը, և ճանք ու երանք չենք խնայում, որպեսզի այս մեր միսիային առաքինությանը հասնենք, և մեր կրթության գիտության նախարարությունը տալիս է այս հնարավորությունը։ Եվ ուզում եմ ասել, որ այնպիսի մարդկանց հետ ենք շփում ունենում, որոնցից շատ մեծ գիտելիք ենք ձեռք բերում, և այս գիտելիքը չենք պահում մեզ համար, այն օգտագործում ենք մեր երեխաների համար։ Այս հանդիպումը իրենից ներկայացում է տարվա ամփոփում, երկլեզվակրթության ամփոփում և մտքերի փոխանակում։ Այստեղ գտնվում են նաև մեր շրջանի մյուս դպրոցների ղեկավարները, ներկայացուցիչները, որոնք պիտի տեսնեն փորձի փոխանակումը, պիտի տեսնեն մեր մեկ տարվա աշխատանքը, որպիսի նրանք էլ կարողանան ընդգրկվել այս նախագծի մեջ։ Մեկ հանդիպում արդեն տեղի ունեցավ Ցալկայում, որին անմիջապես ես եմ մասնակցել հերավար տարբերակով, նույն փորձի փոխանակումը ներկայացրել եմ Ցալկայի հայկական դպրոցներում, որտեղ պիտի հաջորդ ուսումնական տարվանից ընդգրկվի այս ծրագիրը, և վաղը Ախալքալաքի և Ախալցիխե էլի հայկական դպրոցների համար։ Ես կոնկրետ իմ օրինակից եմ ասում, երբ որ ես իմ առարկան գիտեմ վրաց որպես երկրորդ լեզու, ես չգիտեմ միգուցե բույսի ցողունը, բույսի տերևը գիտեմ, այնտեղ արմատ կա եւ այլն, ավելի խորը, կամ ասենք բժշկության տեսակետից օրգանիզմի օրգանները եւ այլն, սակայն այս առարկան կամ արվեստի բնագավառում ասենք, չգիտեմ, այնպիսի տերմինների օգտագործում նախադասությունների կազմը, որ ասենք բանասերի մոտ ընդհանրապես սա մի քիչ հետին պլանի վրա է եղել, բայց այս ծրագիրը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի երեխան կարողանա
în hosarțական լեզուն, որը ինքը հայերեն գիտի, նույնը վրացերեն իմանա։ Այսպիսի հանդիպումներ եմ կատարել ընկեր Վարսլյան, ուղղակի իմ փորձը փոխանակում եմ ձեր, որովհետև դուք էլ պիտի ծնողների հետ հաճախ անցկացնեք հանդիպում, որովհետև ծնողների հետ շատ հարցեր են առաջանալու, ուղղակի այն տեսակետը, որ ես հայերեն կարող եմ ասել, բաժակը երկաթից է, բաժակը պլասմասիա է կամ բաժակը ապակուց է, դա դժվար թե քարտուղի ռոբոտ մեորը ենաշի, միգուցե վերլուծի, բայց դժվար թե դա վերլուծի, ինչի ոչ թող վրացերենը իմանան նույնը, ոչ մի բանի չի խանգարի ընդհակառակին հայերեն, չի մոռանա վրացերենը դրա հետ կավելանա։ Երկլեզու ուսուցման նպատակն է երեխաների մեջ հիմք դնել պետական և մայրենին լեզվի իմացությունը։ Նման ծրագիրը Վրաստանի ազգային փոխհամասնությունների համար տվյալ պարագայում աշակերտներին պետական լեզվի ճիշտ իմացությանը խթան կհանդիսանա, ինչպես նաև այլ կերպ վերևում նշված անձին կինտեգրվեն հասարակական կյանքին, կձևավորվի ակտիվ քաղաքացու կերպարը։ Ավելի լավ սովորել պետական և մայրենի լեզուն այլ առարկաների շրջանակներում, այլ առարկաները քիչ անց ես արդեն տեղեկացնեմ, որ առարկաներն են եղել, պահպանելով տվյալ առարկայի գիտելիքը, տեսականորեն թե գործնականորեն ավելացրած դրամբրած լեզուն և մայրենի, անպայման պիտի պահպանված լինի մայրենի լեզուն, պիտի պահպանված լինի գիտելիքը տվյալ առարկայի և պիտի զարգանա դրանց լեզուն։ Ինչպես ասած, սա ինչպես մի հատ երանգյուն է, որի մի կողմը մայրենի լեզունը, վրաց լեզունը և գիտելիքը։ Չպիտի լինի այնպես, որ դասապրոցեսին երկրորդ դասարանը, երրորդ է, չորրորդ դասարանը միայն հիմնվի, որ լեզուն զարգանա։ Կարևոր է նաև առարկայի պահպանումը։ Երկլեզու ուսուցման նախագիծը պետք է գործի շրջանի բոլոր դպրոցներում, և տա հնարավորություն լիարժեք տիրապետելու լեզվին, բաժեցնել խոսակցական կարողությունները և դրանով իսկ կարողանալ հետագայում ուսումը շարունակել Թբիլիսիի պետական բուհերում առանց լեզվի հետ կապված որևէ խնդրի։